մենք մեր սիրելի կանանց նախաձեռնությամբ միավորվեցինք մի ստվար, մի մեծ քարակության հասարակական կազմակերպություններով, նրանք խնդրեցին, որ միասին հավաքվենք և միասին անենք այն, ինչ որ հիմա շատ կարևոր է, և մենք ընդհանրապես այլևս հապաղելու ժամանակ չունենք բացարձակապես։ Ես այսօր այստեղ եմ որպես զինվորական, 28 տարի ծառայեց բանակում մարդ, որը նաև անցել է պատերազմի բողոք, և ուզում եմ ձեզ պարզապես ներկայացնել այն վտանգը, գաղափարային և իրավաբանական և մնացած այլ տարբերակներով, որը կախված է այսօր մեր ուղարկի կացինով սենց մեր վիզը կտրելու վիճակում։ Ես փորձել եմ դա անել ինձ հասանելի և իմ կողմից հնարավոր ձևաչափերով, Facebook-ով, այլ սոցիալներով, բայց դա շատ քիչ մարդկանց է ասել, հույսով եմ այսօր ինձ ուշադիր կլսեք։ Ուրեմն նայեք ինչ է կատարվում, ինչի մասին ես խոսամ առաջացքի ձեզ թվա, որ Հայաստանի և Արցախի հետ կապ չունի։ Իրականում ոչ, անմիջական և հենց հիմա կապ ունի Հայաստանի և Արցախի անվտանգության հետ։ Նայեք, այսօր աշխարհում գոյություն ունեն երեք բավական խոշոր դաշինքներ, բրիքս, որի մեջ մտնում է Բրազիլիան, Ռուսաստանը, Հնդկաստանը և այլն, Չինաստանը, ՇՈՍ, Շանհային, ուրեմն կազմակերպությունների միությունը, որտեղ մտնում է Հնդկաստան, Չինաստան, Պարսկաստան և Ռուսաստան և ՀԱՊԿ-ը, որտեղ էլի նույնպես Ռուսաստանն է։ Այսինքն մեր բնակչության կեսից ավելի բնակվող պետությունները համախմբվել են Ռուսաստանի շուրջ։ Եվ ես ուզում եմ ձեզ հարց տամ, այդ պետությունները, Չինաստանը, Հնդկաստանը, Իրանը, Բրազիլիան, հարավ արևմտյան Աֆրիկայի պետությունը, սրանք դարձել են ռուսամետ և ռուսին ծառայող պետություններ, իհարկե ոչ, սրանք են պետություններն են, որոնք ունեն իրենց հստակ պետական շահերը, այդ օրակարգից դուրս չեն գալիս, և այդ շահերը համագործակցելու ճանապարհով, օգտագործելով նաև Ռուսաստանի կարողությունները և հնարավորությունները, կառուցում են իրանց ժողովրդի ապագաները։ Հետևաբար մենք ռուսամետ չենք, մենք պարզապես այն մարդիկ ենք, մենք ասելով ես ձեզ բոլորիդ նկատում եմ, ժողովուրդ, մենք ես մի քանի հոգիս չենք, որ ելույթ ունենք, ձեզից յուրականչյուր հետի մենք ենք, այս բազմությունն է, մենք ենք նրանք են, ովքեր այսօր մտահոգ լինելով և չհավատալով նույնիսկ, թեղ չեն եկել, բայց կհավատան և կգան մի օր։ Մենք այսօր ունենք կարևորագույն խնդիր, կարողանալ շատ արագ ձևավորել այն իշխանությունը, որը բացառապես կառաջնորդվի միայն հայկական ազգային շահերով, և կպահանջի, որպեսի բոլոր, ովքեր որ պատրաստ են լինել դաշնակից Հայաստանի հետ, հարգեն այդ պահանջները։ Եվ դրա հետ միասին լինել ցանկացած դաշինք մեզ հետ կնքած պարտնյուրի հետ, հավատարիմ և ազնիվ, խոսեն նրանցին իրենց հասկանալի լեզվով և անեն իրենց համար հասկանալի գործողություններ, ոչ թե այս աշխարհների նման մի օր մեջքից դանակը վարվածել, մյուսները ծնկի հեչած, ոտները լիզի, որ մենք դա նկատի չունեինք, և ամեն անգամ մենք տեսնում ենք ինչ է կատարվում դրա հետևանքով։ Մենք բավականաչափ լուրջ կապեր ունենք այսօր ռուսական նաև խաղաղապահ զորքերի հետ, նայեք ինչ են ասում մեզ, ասում են հայեր, դուք մինչև հիմա Արցախը չեք ճանաչել, Արցախը ձեր համար, ձեր պետությունը չի, մենք էլ ինչ կարում անում ենք Արցախը պահելու համար, դուք ինչ եք անում։ Երկրորդ հարցը, ասում այս էկոլոգները եկել են և իրավաբանական տեսանկյունից անում են խաղաղացույց, դուք ուր եք, եթե դուք չգիտեք, որ Ադրբեջանում շատ ավելի վատ էկոլոգիական խնդիրներ կան, մենք ձեզ կասենք, եկեք ստեղ հավաքվեք,
մենք երաշխավորում ենք ձեր անվտանգությունը, դուք էլ նույն բանը արեք, խիչ եք անում, գոնե 5 հոգի մարդ ասում են, այսքան ժամանակ չի եկել, մենք ասում ենք, մեր ոստիկանները փակել են, չեն թողում, ասում են, եթե դուք գոնե մի 2000 հոգի մարդ հավաքվեք, ոստիկանը կարա ձեր դեմը փակի, իհարկե ոչ, ժողովուրդ, ես ուզում եմ ասեմ հետևյալը, հենց հիմա մեզ սպառնում է շատ լայնածավալ պատերազմ, թուրք ադրբեջանական տանդեմը օգտվելով անպատժելությունից, իր հնարավորությունը ձեռքից բաց չի թողնի վերջնականապես հայկական հարցը փակելու համար, և ինքը դրա համար ունի շատ մեծ հնարավորություններ այսօր, եթե մենք նույն ձևի մեր հայրենիքի, մեր սահմանների, մեր ազգային արժեքների համար բնական տարբեր ձիվանների վրա ստատուս գրող և մեր նման տղաներին քննադատող, բա հելեք դրա վիզը մորթեք, բա հելեք դրա տախեք, եկեք միացեք անենք, եկեք միացեք անենք, ուրեմն այդ հիմա ինչ է կատարվում, նախիրը Չեղանի սահմանում կուտակված է 40,000-անը զոր, պաշտպանության նախարարությունը ոչ թե հայտարարելը համար մեկ, այլ հայտարարելը պատրաստվեք պատերազմին, սա մեկ, երկրորդը կուտակումն էր անսահման քանակով Արցախից դեպի Հայաստան եկող ամբողջ այդ տարածքի մի կուտակումների մեջ է, Արցախի վրա հարձակվել և Արցախի դեմ պատերազմ վրա արելը, սա մեր բոլորիս, նաև ձերս տեղ ներկաներիս ուշադրությունը շեղելու համար է, հիմնական նպատակը Հայաստանն է, հիմա վտանգված է Հայաստանը, ոչ թե Արցախը, Արցախում լուսը կանգնած է, Ադրբեջանը հիմա այնտեղ քիթը չի մտցնի, իր նպատակը հենց հիմա մտնել ջերմուկով, քյարքիով և դեպի Նախիջևան կտրել Սյունիքը, ինչի չի գնում Իրանի սահմանամերձ հատվածով, որովհետև Իրանը կանգնած է պատրաստ իր, ոչ թե մեր, իր պետական շահերը անվտանգային պաշտպանելու համար, այսինքն մենք ուր ասենք, որ մեր տարածքը դառել է այնչոր մեկի շահերի պաշտպանության տեղ, բա մենք ուր ենք, բա մեր շահերը ուր է, բա մեր երկիրը ուր է, ես ամեն գիշեր քնում եմ մտավախությունը, որ առավոտը զարթնել եմ լսելով պատերազմը սկսվել, և ամենաշատը մեկ-երկու ամիս ժամանակ ունեն, ամենաշատը այսօրվանից սկսած միջև երկու ամիս, ծնողներ, ձեր երեխաներն են զոհվելու, որտեղ իրանց մենակ են թողել դիրքերում, կամավորականներին միանգամիջացին բանակցություններ արեցին, բարձրացան ջերմուկի պոստերը, հիմա նորից են իջացել, մեր ծնողները, երեխաների կորցրած ծնողները մեր, տեղում գնացին են տեսին են, ոչ զորք ունենք, ոչ զինվոր ունենք, ամենք պոստում երկու երեկատ ոստիկանականը ծորինքն են չգիտի ինչ անի, սա մեր վիճակը, և ես ուզում եմ նաև անդրադառնալ Նարինե Դիլբարյանի ելույթին, ուրեմն որի պատասխան ենք տվելա լրատվամիջոցներ, ես ձեզ բոլորին ասում եմ հետևյալը, անգամ պատերազմը սկսի, մենք պետք է հենենք փողոց և պայքարենք այս իշխանությունը փոխելու համար, գիտեք ինչի համար, որտեղ ես մարդը մի պատերազմ տարվել է, երկրորդ պատերազմը ո՞նց ենք մենք վստահում իրականում ես, սա էի ուզում ձեզ ասել, ու շատ եմ խտրում, լսեք ինձ, ես չեմ ասում ենիչ, որ ես եմ հորինել, ենիչ որ ասում եմ, էլեկացել եմ բավական ազդեցիկ միջազգային փորձագետներից, իրանց կարծիքն եմ հայտնում, շնորհակալություն.